Բարև բոլորին։ Լուսինը անցնում է երկվորյակ նշան, հուլիսի 29-ի գիշեր, լույս 30, ժամը 01:42 րոպեից մինչև օգոստոսի 1-ը, ժամը 07:31 րոպե։ Երկվորյակները դա Մերկուրի մոլորակն է։ Այս օրերին ավելի շատ կլինի խոսակցություններ, տեղեկատվություն, հաղորդակցություններ, շատ մտքեր եւ խոսքեր։ Մտավորականների եւ լրագրողների օրեր են։ Լուսինա երկվորյակում լավագույն ժամանակն է շփվելու եւ կարծիք հայտնելու համար։ Կլինեն ավելի շատ քննարկումներ, հեռախոսազանգեր, շտապողականություն, ճամփորդություններ եւ քննարկումներ։ Նման օրերին դուք չեք կարող հանգիստ նստել։ Լավ օրեր են նրանց համար, ովքեր ունեն արագ լեզու եւ միտք։ Զգուշացեք դրամապանակից, այս օրերը բարենպաստ են նաեւ գողերի համար։ Աշխատանք եւ կարիերա։ Այս շրջանը հաջող է նրանց համար, ում աշխատանքը կապված է տեղեկատվության, միջնորդության եւ գիտության հետ։ Ռադիոյի, հեռուստատեսության, կրթության, կապի, երկաթուղու եւ տրանսպորտի աշխատակիցները կհասնեն ավելին, քան երբևէ։ Ակտիվանում են առևտուրը, նաեւ տարբեր բորսաները։ Այս շրջանը բարենպաստ է փաստաթղթերով զբաղվելու, նամակներ կամ վեպեր գրելու, լրատվամիջոցներում հայտնվելու համար։ Հիանալի ժամանակ է նաև մանկավարժների համար։ Ֆինանսներ։ Դուք կարող եք վաստակել որևէ միջնորդությամբ, առևտուր անելով, վաճառելով ձեր գիտելիքները եւ ձեր տեղեկատվությունը։ Գումարը, որը հեշտությամբ կստանաք, շատ արագ էլ կծախսեք։ Շատ լավ ժամանակ է գրելու, պայմանագրեր քննարկելու, բայց դրանք վերջնականապես չստորագրելու համար։ Կարող եք գնել գրքեր, գրենական պիտույքներ, կապի սարքավորումներ, համակարգիչներ, ձայնային կամ տեսանկարահանող սարքավորումներ եւ նաեւ ավտոմեքենա։ Սեր եւ հարաբերություններ։ Նման օրը սիրային հարաբերությունն ավելի հեշտ է սկսել ոչ թե գրքոտ հայացքով եւ գայթակղելով, այլ սրամիտ խոսքով կամ տպավորիչ խոստումով։ Այնուամենայնիվ, այս պահին սկսված հարաբերությունները սովորաբար լինում են առանց պարտականությունների, մաքուր, բայց ժամանակավոր։ Խոստումները սովորաբար լինում են դատարկ։ Դուք կարող եք գործընկեր կամ զուգընկեր գտնել ինտերնետից, ծանոթությունների կայքից, եւ ավելի հավանական է, որ այս օրերին ձեզ տարբեր մարդիկ գրեն ծանոթանալու համար։ Եթե ցանկանում եք սիրո խոստովանություն անել, ապա ճիշտ ժամանակն է այս օրերին դա անելու համար, քանի որ ճիշտ բառեր կգտնեք ասելու համար։ Ինչպես են երեխաները պահում այս օրերին։ Երեխաները խոսում են, վիճում, հեշտությամբ են ենթարկվում ուրիշների ազդեցությանը, չափազանց շատ հարցեր են տալիս, նաև չեն կարողանում նստել մեկ տեղում։ Նրանց ասել, որ լռեն, կնշանակի պայքարել հենց Մերկուրի հետ։ Պատասխանեք նրանց հարցերին, օգնեք նրանց լրացնել գիտելիքները շրջապատող աշխարհի մասին։ Այս օրերին միտքն ընկալունակ է ընկալելու։ Սովորեցրեք նրանց օտար լեզուներ, առաջարկեք հետաքրքիր առաջադրանքներ ինտելեկտ զարգացնելու համար։ Հիանալի է խաչբառեր, հանելուկներ, հնարքներ եւ վիկտորինաներ լուծելու համար։ Խնդրեք ստեղծել եւ պատմել հեքիաթ, բանաստեղծություն։ Փորձեք դա անել ինքներդ։ Առաջարկեք ստեղծել վեբ կամ արկածային ֆիլմ։ Քաջալերեք եւ գովաբանեք նրանց։ Մեծահասակները նույնպես դրա կարիքը կունենան։ Երեխան պետք է զգա խոսքի ուժն ու գեղեցկությունը, թե ինչպես խորամանկը կարող է հաղթել ուժեղին։ Առողջություն եւ գեղեցկություն։ Ավելի շատ շարժվեք դրսում, հեծանվավազք, թենիս, բակմինտոն, վազք, աերոբիկա եւ բասկետբոլով զբաղվեք։ Այս շրջանը կատարյալ է արոմաթերապիայի, ռուսական բաղնիք եւ սաունա այցելությունների համար։ Բոլոր նշանների կանայք, որոնց աշխատանքը կապված է ոտքերի վրա երկար կանգնելու հետ եւ հատկապես կույսն ու ձկները, կարող են օգտվել ոտքերի տակ լոգանքներից, ազդրի հատվածում լոգանքներից նույնպես։ Ջրհոսներին խորհուրդ է տրվում սահմանափակել ծանրաբեռնվածությունը, ցանկալի չէ քայլելն ու լողալը։ Փորձեք հնարավորինս ձեռքերին եւ ոտքերին ուշադիր լինել, չծանրաբեռնել ոտքերը եւ շատ մի կանգնեք նաեւ քայլեք։ Եվ հակնվեք տակ։ Անհրաժեշտ է նաև խուսափել ձեռքերի ծանրաբեռնվածության հետ կապված աշխատանքից, օրինակ գրամեքենայով կամ համակարգչով շատ մի աշխատեք, շատ մի գրեք,
Խորհուրդի տրվում ձեռքով մեծ տեքստ էր գրել, ինչպես նաև նկարել։ Աշխատեք այնպես կազմակերպել ձեր աշխատանքային ժամանակը, որ երկվորյակների օրերին աշխատանքը այլ բնույթ ունենա։ Սանրվածք և խնամք։ Այս ընթացքում խորհուրդ չի տրվում մատնահարդարում, պիջիկյուրանել, եղունների երկարացում, նարաշիվանյա, հոնքեր ձևավորել, թարթիշների ծայրերը ոլորել և նաև մազերը կտրել և ներկել։ Լուսնի դիրքը բարենպաստ է մի շարք մարմնամարզության համար, դեմքի և ձեռքերի մկանների համար։ Անհրաժեշտության դեպքում հնարավոր է շտկել կզակի ձևը։ Կոսմետիկ պատրաստուկներից նախընտրելի են թեթև, արագ ներծծվող, խոնավեցնող և սնուցող քսուկները, բուսական էքստրակտներով և հացահատիկի ծիլերից բիոակտիվ հավելումներով։ Կոսմետոլոգիա. Այս ընթացքում գել և այլ արհեստական եղուներ տեղադրել չի թույլատրվում։ Լուսնի այս դիրքը բարենպաստ է կարճատև ծոն պահելու, մաքրող պրոցեդուրաների, դեմքի մկանների տարբեր մարմնամարզության համար։ Հատկապես արդյունավետ են մաշկի երիտասարդացման ուղղված բոլոր պրոցեդուրաները։ Ուշադրություն դարձրեք ձեր ուսերին, նախաբազուկներին, ձեռքերին, շնչառական ուղիներին, բրոնխներին, թոքերին, նյարդային համակարգին և վերջույթներին, նաև մազանոթներին։ Այս օրգանները շատ զգայուն են և իհարկե չի թույլատրվում որևիցե վիրահատություն այս օրգաններում։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։